Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ այսօր աշխարհում առևտրային արդյունաբերական և լոգիստիկ կապերը նոր ցնցումների են ենթարկվում։ Հարցականի տակ են հայտնվել համաշխարհային տնտեսական համակարգի հիմնարար սկզբունքները։ Այսօրվա անկայուն տնտեսական իրողություններում որևէ մեկի կասկածը չի հարուցում բարձր մակարդակում պարբերաբար երկխոսության պահանջարկը, ավելի համակարգված և կոորդինացված փոխգործակցության համար։ Շահերի փոխմբռնումը, փոխզիջման և գործակցության պատրաստակամությունը կարող է լինել շատ հարցերի լուծման բանալին։ Փաշինյանը կարևորել է ԵԱՏՄ շրջանակում ամենօրյա աշխատանքը ցաքող խնդիրներին արձագանքելու և համակարգված գործելու առումով։ Նիստից առաջ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Բելարուսի վարչապետի հետ ու բերել գործակցության հայ-բելարուսական օրինակը։ Ցավոք, աշխարհում տնտեսական առումով բարդ ժամանակներ են, այն մեխանիզմները, որոնք ունենք Եվրասիական տնտեսական միությունում, երբեմն բավական օգտակար են այդպիսի իրավիճակներում։ Մենք բազմիցս ասել ենք, որ յուրաքանչյուր ճգնաժամային իրավիճակ և դժվարություններ է բերում և նոր հնարավորություններ։ Այս համատեքստում պետք է արձանագրեմ, որ օրինակ Հայաստանի և Բելարուսի միջև ապրանքաշրջանառությունն ընթացիկ տարում ավելի քան կրկնապատկվել է։ Եվրասիական միջկառավարական խորհրդի ընդլայնված նիստը տեղի կունենա հոկտեմբերի 21-ին։ Օրակարգում գազի ընդհանուր շուկայի, նավթի և նավթամթերքների շուկաների ձևավորման համաձայնագրերի պատրաստման ընթացքն է։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։